Պատերազմ է ոչ միայն ռազմաճակատում, այլ նաև տեղեկատվական դաշտում։ Սոցցանցերի հայկական տիրույթը ապականող անգրագիտությամբ ջուր են գցնում Ադրբեջանի ջրաղացին։ Պատերազմի առաջին օրերից հայ գերիների լուսանկարները, տեսանյութերը չտարածելու բազմաթիվ կոչերը այդպես էլ տեղ չեն հասնում։ Ադրբեջանի կողմից դա հոգեբանական զենք է, որովհետև այդ տեսանյութերը ոչ միայն անհատական նամակներով Facebook-ում ուղարկում են անձանց, անձինք դրանք դաունլոդ են անում, տեղադրում են իրենց էջերում, ադրբեջանցիները հատուկ Telegram-ի ալիքներ ունեն, որոնցով տարածում են այդ ամբողջ տեսանյութերը։ Բայց ամեն ինչ սրանով չի ավարտվում, տեսանյութերի հայտնվելուց հետո դիվանային Facebook-հայերն են ակտիվանում։ Հայ գերիների հասցեին նրանց թողած մեկնաբանությունները չեն հրապարակում, հարգելի հայրենակիցներ, ձեր նյարդերը խնայելու համար։ Գերիներ կան, որոնք բնականաբար տեսանյութերում կարող են նաև դեպքեր կան, որ վատաբանում են իշխանություններին, գերիներ կան, որոնք որ պատում են բաներ, որոնք իրողությանը չեն համապատասխան, բայց այդ գերիները այդ ամեն ինչը հոգեբանական և ֆիզիկական մեծ և դաժան ճնշման ներքո են ասում, հասարակությունը դա չի գիտակցում, և շատ դեպքերում գերիների տեսանյութերի տակ այնպիսի անմարդկային և վիրավորական մեկնաբանություններ են անում հայ օգտատերերը, որ ուղղակի անպատկերացնելի է դառնում, թե այդ մարդիկ ինչով են մտածում։ Սոցցանցերում պետք է զգույշ և գրագետ լինել նաև ադրբեջանցի զինվորների վերաբերյալ տեսանյութեր տարածելիս։ Թշնամին այս դեպքում մեր քնած չէ, ինքն է հաճախ դրանք հրամցնում մեզ, հետո ֆիքսում դրանց տակ ատելության, դաժանության կոչերը։ Իրավաբան Ռոբերտ Հայրապետյանը վստահ է, մերոնց ֆեյսբուքյան մեկնաբանությունները հետո ծրարով հասնում է մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Չի բացառվում, որ դատարանը դրանք որպես փաստեր ընդունի և Հայաստանի դեմ վճիռ ներկայացնի և պարտադրի մի քանի 100,000 եվրո վճարել Ադրբեջանին։ Եվ այդ բյուջեն գոյանում է ցանկացած անգրագետ օգտատիրոջ աշխատավարձից գանձվող հարկից։ Դες դաժե բացատրեցի, որ ձեր անգրագետ գրառումը գնալու է ձեր գերպանից հոգուտ Ադրբեջանի։ Մի արեք այդ ամեն ինչը։ Սոցցանցերի ակլորացած օգտատերերով իրավապահները ավելի հաճախ պետք է զբաղվեն, եթե անգամ կեղծ էջը պետք է հայտնաբերեն այդ էջը վարողին և տուգանեն։ Մասնագետները շեշտում են, յուրաքանչյուր անգրագետ գրառում դժվարացնում է մեր հաղթանակը Ադրբեջանի դեմ տեղեկատվական պայքարում։ Կարնե Մանգասարյան, Վաչե Մատինյան, Հայլուր։